Ֆրանսիան կարծես թե գնում է Ալիևի ասած Միսկի թաղած խմբին վերաթաղելու ճանապարով։ Դե եթե ասում ես թաղած ենք, չկանք, ուրեմն բոլորս ազատ ենք մեր քայլերում, սկզբունքով։ Այս բարդ պատկերում ինձ մի բան է հետաքրքրում. ԱՄՆ-ն ու Ֆրանսիան որքանով են համաձայնեցրել այս ամենը իրար հետ։ Ժամանակին շատ սինխրոն էին, հիմա այդ սինխրոնությունը հաստատող ապացույցներ չեն ցուցադրվում։ Եթե դա այդպես լինի, սա ուրիշ բան է ու ուրիշ տեղ է տանում։ Ֆրանսիան Ալիևի համար վատ ոստիկան է, ԱՄՆ-ն լավ ոստիկան, չակերտավոր, ենթադրելով, որ Ալիևը ճարահատյալ կընտրի Վաշինգտոնը, իսկ եթե ընտրի Վաշինգտոնը, ապա դեմ դուրս կգա Մոսկվային։ Իսկ եթե խաղը Վաշինգտոն Փարիզ առանցքով համաձայնեցված չլինի, ապա խաղը էլ ավելի բարդ է ու քաոսային, բայց Վաշինգտոնը չի փորձում զսպել Փարիզին, սա ևս նշան է։ Ստյոպա Սաֆարյան։ Սյունիք, Ամուր ամրոց։ Արցախում ռուսական զորքեր տեղակայելու դիմաց Պուտինը Ալիևին Սյունիքով միջանցքեր խոստացել, սա արդեն ողջ աշխարհը գիտի։ Կիևը 3 օրում գրավելուց հետո ադրբեջանական բանակը Սյունիքը պիտի կտրեր Հայաստանից եւ այն պիտի դառնար ռուս-ադրբեջանական գոտի, ներկա Արցախի պես, սա նույնպես ողջ աշխարհը գիտի։ Այնուհետև Սյունիքը պիտի հայաթափվեր, իսկ Արցախում ռուսական զորքերին պաշտոնապես մի ոտնատեղ պիտի ստրվեր Ստեփանակերտի շուրջ մոտ 1000-1500 քառակուսի կիլոմետր տարածքով։ Սրանից հետո Հայաստանը որպես անկախ պետություն պիտի վերանար և կցվեր Ռուսաստանին։ Եվ ռուսական զորքերը Ստեփանակերտ, Սյունիք, Գյումրի առանցքով պիտի կապվեին իրար։ Այսինքն Հայաստանի ռազմական օկուպացիա 100 տարի առաջվա պես։ Հայկական անկախ պետության վերացում նշանակում է հայկական հարցի փակում։ Հենց սրա համար Թուրքիան Ադրբեջանի միջոցով համաձայնեց մասնակցել այս պլանին։ Հայաստանը վերացնելու ռուս-ադրբեջանական այս պլանի իրագործումը սկսվել է 2010-2011 թվականից, մոտ 11 տարի, մինչև 2020 թվականի 44-օրյա պատերազմը։ Ռուսաստանը ամեն ինչ արել է, որպեսզի հայկական բանակը մարտունակ չլինի, այսինքն նրանք 10 տարի սպասում էին հարմար պահի, և դա եկավ Թրամփ, Քովիդ, ԱՄՆ նախագահական ընտրությունների հատման կետի ժամանակ։ Բայց 2020 թվականի նոյեմբերին ԱՄՆ նախագահ ընտրվեց Բայդենը ու Պուտինը ստիպված հենց 2020 թվականի նոյեմբերին դադարեցրեց պատերազմը կիսատ արդյունքով։ Այնուհետև ռուսական բանակը ջախջախվեց Ուկրաինայում։ 2021 թվականի սկզբից ԱՄՆ-ն հստակ հասկացրեց, որ Սյունիքը այլևս ԱՄՆ-ի հովանու ներքո է։ Մինչև այսօր դա այդպես է։ Օրեցօր թուլացող Պուտինը և Ալիևը հիմա նստած գլուխ գլխի են տալիս, թե ինչպես Սյունիքը միջանցքը պոկեն։ Քանզի եթե Սյունիքը միջանցք չպոկեն, իրենց 10 տարվա պլանը, աշխատանքը հոդս է ցնդում, այդ թվում 44-օրյա պատերազմի արդյունքները։ Ահա սա է իրավիճակը։ Հայ ժողովուրդը նախսա պիտի հստակ հասկանա, հենց հասկացավ, կսկսի լուծումներ փնտրել։ Վարաս Սյունի, միջազգային իրավունքի մասնագետ, վերլուծաբան։ Հետխորհրդային Ռուսաստանում օլիգարխիա ստեղծող առաջիններից մեկը Բորիս Բերեզովսկին էր։ Իր կարիերան սկսել է ՌԴ վարչապետի գրասենյակից զանգելով։ Նա իրեն հատուկ հրեական ճարպկությամբ կապերի շնորհիվ հայտնվում էր ՌԴ-ի վարչապետի ընդունելության սենյակում և խնդրում էր իրեն թույլ տալ օգտվել հեռախոսից։ Նվերի կամ կաշարքի միջոցով թույլատրում են, ու պարզ է, որ նա զանգահարում է հայտնի ֆիրմաների հայտնի ղեկավարներին, սրանք էլ, տեսնելով որտեղից է զանգը, լռելյան համաձայնվել են նրա թելադրած պայմաններին։ Սա ես հիշեցի Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանի հարցազրույցից, նաև հետևած բացահայտումից։ Ռուբեն Վարդանյանը ռուսական անգլալեզու RTV-ին տված հարցազրույցում ասել է, որ հանդիպել է ՀՀ վարչապետի հետ, քննարկել են աշխատանքային հարցեր, Արցախի խնդիրները, բայց պարզվում է, որ Նիկոլ Փաշինյան Ռուբեն Վարդանյան հանդիպում չի եղել, այլ Հայաստանի Հանրապետության վարչապետը Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանի հանդիպման ժամանակ վերջինիս խնդրանքով թույլ է տվել ներկա գտնվել Ռուբեն Վարդանյանին։ Ու զազրելի է, որ դա Ռուբեն Վարդանյանը ձևակերպում է որպես աշխատանքային հանդիպում իր և վարչապետի ՀՀ ղեկավարի հետ, ու դա ասում է անգլալեզու մամուլով։ Հասկանալի է, չմանդրամասնեմ։ Բերեզովսկին փող էր աշխատում մախինացիաններով, սա էլ փորձում է փող աշխատել Հայաստանը ծախելու միջոցով։ Հետ գրություն։
Եթե Ռուբեն Վարդանյանի կամ նրա համախոհների հիշողությունը կարճ է, հիշեցնեմ, երբ հեղափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ այցելեց Մոսկվա, թե Ստրասբուրգ, հանդիպեց նաև հայ գործարարների հետ, եւ Ռուբեն Վարդանյանն էր, որ իրեն անդասերակի պես էր պահում, քայլելով ամբաղ զամբաղ խոսելով, ուրիշների աթոռներին թիկնելով։ Դրանով նա ուզում էր իր արհամարանքն ու ատելությունը ցույց տալ հեղափոխական Հայաստանի, նրա ընտրված ղեկավարի, հայ ժողովրդի հանդեպ, միևնույն ժամանակ հավատարմություն ու հպատակություն հայտնելով ռուսական ոչնչությանը։ Ոչինչ չի մոռացվել, ոչ մեկ չի մոռացվի։ Մայիս Սաֆարյան 1990-ից սկսվեց Սովետից ժառանգած հարուստ երկիրթալանը։ 1994-ին ՀՀՇ-ն սեփականաշնորհման քողի տակ սերտիֆիկատներով, վաուչերներով փոշիացրեց, թալանի մատնեց Հայաստանը։ Ինչքան անգրագետ ժուլիկներ կային, հեղինակություններ, սոված ժողովրդի ձեռքից կոպեկներով առան այդ վաուչերները, տիրացան ծանր արդյունաբերությանը, շուրջ 750 միջին և խոշոր ձեռնարկությունների, այդ թվում ստրատեգիական նշանակության համարյա բոլոր ձեռնարկությունները, ինչպես նաև հիդրոէլեկտրակայանները, էներգետիկ ցանցը, Զանգեզորի պղնձամոլիբդենային կոմբինատը, Արարատի ցեմենտի գործարանը, ոսկու հանքերը, քաղաքացիական ավիացիան, Արմենթելը, կոնյակի գործարանը, գրեթե բոլոր շահագործվող հանքերը, որոնք ոչինչ գներով տիրացան հիմնականում երկրի բարձրաստիճան պաշտոնյաները կամ օտարերկրասեփականատերերը։ Այս ամենին գումարած Գոյիկ Պարտքի դիմաց հայտնի գործարքը, որով Հայաստանը Ռուսաստանին հանձնեց Մարս արտադրական միավորումը, Մերգելյան ինստիտուտն ու գործարանը, Հրազդանի Ջեկի անավարտ բլոկը և նյութաբանության գիտարտադրական ձեռնարկությունը, հետագայում նաև Սևան Հրազդան Կասկադը և Արմավիրի ատոմակայանի ֆինանսական կառավարման իրավունքը։ Ասացի չէ, որ ժուլիկները այդ թալանի և ամենաթողության տարիներին Հայաստանի ունեցվածքի վրա իրենց թաթերը դրեցին և իրենցով արեցին գրեթե ամեն ինչ։ Հիմա Հայաստանը բաժանված է մի քանի օլիգարխների միջև. Սա Դոդին է, սա Մուկին է, սա Քոչին է, սա Սաշիկին է, սա Միշիկին է, սա Լվիկին է, սրան ու նրան է, այ անխիժներ, այ ագահներ, այս ոնց եք թալանել, որ ժողովրդին փշրանքներն էլ չեք թողել, միայն միթիս հող եք տվել, որ քրտինք թափեն, բարիք ստեղծեն, բերեն դուք լափեք։ Եթե ես լինեի վարչապետի փոխարեն, հեղափոխությունից հետո ամբողջը կպետականացնեի։ Ինչու աստոտված բարիքի վրա մեկը թաթը դնի վրան, փողերի մեջ լողա, իր եկամտի 1%-ն էլ չմուծի պետությանը, թալանածով արտասահմաններում մի քանի դղյակներ առնի, օֆշորներում թալանածը թաքցնի, իսկ ժողովրդի միստվար զանգված անտունեն, խանութից պարտքով հաց առնեն, նրա երեխան դպրոց չգնա, քանզի պայուսակ կոշիկ հագուստ չունի։ Ճիշտ է, մեր վարչապետը հետևողականորեն բարձրացնում է տարբեր ոլորտների քաղաքաշխատողների աշխատավարձները, բայց կա հասարակության միստվար շերտ, որ այդ 30,000 թոշակով կամ 60,000 նվազագույն աշխատավարձով դար նախքատի կյանքով են ապրում։ Ես շատեր հետ եմ շփվում, այս 2000 թոշակների կամ աշխատավարձների բարձրացումը դրությունը ոչնչով չի փրկում, հատկապես այս աննախադեպ թանկացումների պայմաններում գումարած կոմունալ մուծումները։ Իրականում մեր ժողովրդին աստվածն է պահում։ Երեկ լսում էի Էկոնոմիկայի նախարարի հարցազրույցը, որը 23% աղքատության իրողության մասին փաստեց։ Դրությունը փրկելու համար կարծում եմ, այս սեփականաշնորված հանքերը, խոշոր ձեռնարկությունները պետք է պետականացվեն, կամ էլ հարկերը շեշտակի բարձրացնել, որ պետական բյուջեն գումար մտնի, ժողովրդի սոցիալական տնտեսական վիճակը բարելավի, ինչքան թալանեցին մեր ընդերքը։ Բավական է, իրենց 7 պորտին հերիք է։ Գրող, հրապարակախոս, Սոնա Արշունեցի։